77-ամյա Էմմա Արզումանյանը հաճախ է սրտնեղում ասելով, որ իրենց ընտանիքի միակ կերակրողը որդու որդին այժմ պարտադիր զինծառայության է մեկնել։ Մեր տան միակ կերակրողը թորս էր, բանակ գնաց, մենք օրվա հարց չի կարող ենք մնում։ Հիշելով որդու ամուսնությունը, Տիկին Հեման պատմում է, որ հարց ընտրելիս ընդամենը մեկ հանգամանքի են ուշադրություն դարձրել։ Երկուսներ մտավոր հիվանդություն են, չգիտեմ էլի։ Այսօր արդեն Արզումանյանների ընտանիքում բոլորն առողջական խնդիրներ ունեն, իսկ խնդիրներ նորորին նոր դժվարություններ են ծնում, ինչի մասին էլ մենք կխոսենք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Վերահսկողությունից դուրս, կիսաբաց լուսամուտներից ներս։ 77 տարի փաստորեն ամեն ինչ ձեր որոշմամբ է եղել այդ տանը։ Միայն դուք եք որոշել։ Այո, այո։ Միայն դուք եք ասել, ով որտեղ նստի, ինչպես արթնանա, ինչպես քնի, ոնց հասկանում եմ։ Այո։ Չեք ժխտում այդ փաստը։ Չէ, ես եմ պահել բոլորին։ Եկեք անդրադառնանք տղաներից մեկի, Գագիկի ամուսնությանը, որտեղ որոշողը եւս դուք եք։ Եկեք հիշենք, հա, ինչի որոշեցիք այդպես անել ու ինչ եք արել։ Մի օր իմ տղեն վեր կացավ տեղից ու ասավ, «Մամ, ես ամուսնանալ եմ ուզում»։ Նայ Թերեսին, ասես, ինչ ասում ես, երեխան։ Քանի տարեկան է։ Ի վիճակ երեխա չէր, 22 երեխա։ Ինչով ի վիճակի չէր 22 տարեկան դիտին հիմա։ Նա մի ուրի ձև էր տնվել էլի, ոնց ասեմ, հետամնաց եմ, ոնց են ասում, այդ այդ այդ։ Լավ, ձեզ համար ուրիշ ձևի էր պարզապես, և դուք իրեն հատուկ վերաբերմունք երբեք չեք էլ ցույց տվել։ Տվել եմ, ով ա պահել բանրան, ասիրճան, ես եմ պահել, մեծացրել։ Հատուկ վերաբերմունքը գուցե իմ ու ձեզ համար են տարբեր, դուք նկատի ունեք պարզապես խնամքն եք ավելի ուշադիր եղել։ Ուսման հարցում ավելի ուշադիր։ Ուսումնել, ղրկել եմ դպրոց, դասատուները պահել են, մի հետ նստել ա, մի հետ եկել ա, այդ ձևի պահել են։ Այնինչ ժամանակին սովետական կրթության մասին ասում էին, որ դա ամենալավն էր, պարզապես դասանից դասան էին տեղափոխում, հասկանալով ձեր իրավիճակը, բայց ոչինչ չտալով այդ երեխային որպես ապագայում օգտագործվելիք հմտություններ։ Ինքը չէր գնում, այ բալա ջան, նստած տեղից չենք կարող հանենք, այդքան էլ որ գներ, որ խանեինք դասատուների արածի վրա։ Հատուկ մասնագետներ չեն աշխատել երեխայի հետ։ Չէ, ես չեմ տարել, ոչ։ Ես գնացի մեր գյուղ դսեղ, ընդեղ լավ բարեկամներ ունեմ։ Խոսացինք, ասեցին, վերամուսնացնենք, իսկ գլի։ Բայ, ասի, բա գնամ ում լավ աղջկանը բերեմ, որ իր հետ ապրի, իրանք ասին տեղը, գնացես հարսից դերի։ Ինչի էի կարծում, որ ըստ ձեզ այդ լավ աղջիկը չի կարող ձեր տղայի հետ ապրի։ Դե ես իմ, բա ոնց կարամ այդ ձևի, տղի հիմա խելացի լավ աղջիկ բերեմ։ Լավ էիք ապրում այդ ժամանակ։ Հա, բա ոնց։ Ասում էին, այնքան լավ եք ապրել, որ ում վրա մատը դնեիք, իրեն էլ հարս կտանեիք նույնիսկ։ Չէի բերի։ Չէ, այդ իմաստով նկատի ունեմ, որ ասում էին, այնքան լավ էիք ապրում, որ յուրաքանչյուրին, նույնիսկ եթե խնդիրներ չուներ, կգար ձեր տուն, հասնելու դրա համար։ Անպայման, շատ լավ եմ ապրել, շատ։ Բայց ես ուզել եմ իմի նման, որ իրար կան։ Ոնց գտաք բա ձերինի նման։ Ընդեղ բարեկամ ունեի, ցույց տվեմ։ Եվս մտավոր խնդիրներ ունեցող։ Հա, էլի, հա։ Քանի տարեկան էիք, երբ եկան ձեր ձեռքը խնդրելու։ 20 տարեկան։ Մտածել էիք երբևէ ամուսնության մասին այդ ժամանակ, կամ գուցե ձեր տանեցիներն էին ձեզ արդեն նախապատրաստում նրան, որ ամուսնանալու էիք։ Չէ, չէ մտածա, բայց ծծում էի տուն եկա, ասին ամուսնացնելու եք։ Ո՞վ էր ասողը և ովքեր էին ձեզ եկել ձեր ձեռքը խնդրելու։ Իմ կեսը ու պատրոնս եկել էին, որ իմ ձեռքը խնդրեն, ծնողներս էլ ասեցին, որ մենք համաձայն ենք։ Ինչ ձեզ ասեցին, նույնը, որ դուք համաձայնեցիք գնալ, կին դառնալ ինչ-որ մեկին, ում նույնիսկ չեք էլ տեսել, ճանաչում։ Ասացին եկել են, ասի դե եթե եկել են, ուրեմն կգնամ։ Ո՞վ էր ասում ձեզ դա։ Մայրս։ Մայրիկը։ Մայրիկն ասաց, դուք էլ մայրիկին էիք լսում։ Հա։ Ձեր տանն էլ էին ձեզ անընդհատ ասում ինչ անեք, ինչպես անեք, դուք խելոք լսում էիք, ով ինչ խնդրում էր, դա անում էիք։ Հա։ Նունե ջան, դպրոց գնացել եք։ Հա։
Քանի դասարան սիրելիս։ Մինչև 10։ Ինչպես։ Մինչև 10։ Օ, ավարտել եք դպրոցը։ Պատկերացումներ ունեիք ամուսնության մասին։ Գիտեիք ինչ է ընտանիքը, ինչ է սպասվում ձեզ ընտանիք կազմելուց հետո։ Չէ, բայց չէ։ Փոքր ժամանակ, 12 տարեկան ժամանակ հայաթում խաղալուց գլխով խփեց այդ մեծ փայտը սյուներ, էլեկտրական։ Ու տենց ուղեղը մանկամիտ այդ տարիքի մնաց, ինքը շատ աշխուժ երեխա էր։ Պապաս սաղ էր, շատ լավ էին ապրում։ Սկզբից ինքը 20 տարեկան էր, մամաս ինձ անգես թե կայան, վրաս հասի, ես լեննական էի, ասի ինչ աղել։ Թե բա այսօրվա մեջ ինձ ասում է, եթե ինձ չամուսնացնեք, ես գնեմ դեպեց գետն ընկնեմ։ Ես միջև այդ մտածում էի, որ հասուն չի լինի։ Ասի ոնց մամ արդեն աղջկա կարիք հազգամ, սեռական բանի, ասաց հա ինձ պարզ ասել ա ինձ ամուսնացրեք։ Ստուգեցինք, տեսանք հասուն ա, կարա բժիշկն ասավ առողջ ա, ինքը կարա երեխա ունենա, մենակ մենք մտածեցինք իրան համապատասխան աղջիկ ուզենք, որ մնա իր մոտ։ Ու տենց հետարկրվեցինք, թե չէ մենք կարայինք ավելի ինենց աշխուժ բանը, մի ասենք խելացի աղջիկ ուզենք, բայց համապատասխան իրան էր, տենց ոնց որ մանկամիտ հարց ունեմ ես, այս 20 տարի մամաս անընդհատ իրան հուշում ա, այս շորահակի, այս լվա, այս ամանադիր ամուսնության լվա։ Եկ առաջի գիշերը դաժե ամաչել էինք, մենք խոսանք, ինքը կնիկը տենց դաշտանով ինքը քնել էր, ու սաղ շորերները տենց կեղտոտված դուրս եկան, դա էլ էլի հետամնության բանը, որ չեն զգացել հիգենիան ոնց անեն, ինչ անեն։ Դե այդ սեռականը երևի ստացվում է։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք կիսաբաց լուսամուտներ.com կայքում։ Ձեր տղան բանակ ծառայել է։ Չէ։ Մարկուս Հիվանդա է։ Բա ինչ ախտորոշում ա եղել։ Ասեմ։ Բան էլ Մտավոր հետամնացություն, մտավոր հետամնացություն ա եղել։ Շատ լավ, դրանից հետո, 18 տարեկանից հետո, երբևիցե դուք տարել եք իրան բժիշկի, հոգեբանի մոտ, հոգեբուժի մոտ։ Ինչու համար։ Բա միգուցե զարգացման որևէ կենտրոններ տանեիք, երեխան ավելի փոխվեր, բայց որ եկել հասել է ժամանակը, երբ որ ուզեցել է ամուսնանալ, սեռական ֆունկցիան պարտադիր ստուգել եք։ Ուրեմն եթե ով ա ստուգել։ Բա ասես ձեզ, տարել ենք, ստուգել ենք սեռական ֆունկցիան։ Իրան, հա, հա, ինչի՞ եք տարել սեռականը ստուգել։ Թեկուզ թերի սեռականով չեր լինի ամուսնանալ, թերի մտավորով կլներ ամուսնանալ, բայց թերի սեռականով հանկարծ չեր լինի ամուսնանալ։ Չէ, բայց ես լուրջ բան եմ բարձրացնում։ Տիկին Էմա ջան, ինչի էիք ուզում, որ երեխաներ լինեին։ Ինչի էիք ուզում, որ ծնվեին այդ երեխաները։ Մենք ընտանիք դառնան։ Ահա, որովհետև գիտեիք, շատ լավ ընտանիք են, արի ծաղի ծոր ու իմաց։ Հիմա ես դեռ կանադառնամ դրան, կհասնեմ, ձեր կարծիքով լավ ընտանիք։ Ինձ պահատրեխ եք նեն, ես գիտեմ։ Տեսեք, այ մտածում էիք, որ մի օր դուք էլ հեռանալու եք բոլորի նման։ Արդեն գիտեն, կապրեն։ Բա ո՞նց կապրեն։ Աղջիկն ասում է նույնիսկ սուրճի բաժակը ինքնուրույն չի կարող լվանալ։ Արդեն սովորել է, կանի։ Տեել է ինձ։ Սովորել է նաև կարողնա խնամել առողջական խնդիրներ ունեցող։ Հա, այդ չի կարալ, բայց նենց ամեն ինչ էլ կարա անի ու անմելա։ Թումանյանի առողջության կենտրոնի ընտանեկան բժիշկ Ստեփան Վարոսյանն է մեր հարցերին պատասխանել ընտանիքի բոլոր անդամների վերաբերյալ։ Էմա Արզումանյանը ինքը քրոնիկական սրտային անբավարարություն ունի, ռևմատիկ պոլիարտրիտ, մի որդին մտավոր հետամնացա, հաշմանդամության երկրորդ կարգով, որը ամուսնացրած է, հարսն էլ նույն ձևի։ Երեխաներից, դրանց թոռներից, այդ մտավոր ընտանիքից, մտամոր հետամնաց ընտանիքից մի տղան մանկուց հաշմանդամ, ուղեղի ճակատային հատվածում կիստաներ են, տրեմոր ունի ու ընդհանրապես թույլ է, մինչև հիմա էնուրես ունի, ոչ մեկս ոչ մի բան չգիտենք, դա ավելի շուտ երևի ծնե է, որտեղ ոչ հարված ա ունեցե, ոչ մի բան չի ունեցե։ Էման այն ժամանակ, երբ կարողանում էր գալ, համարյա շուտ գալիս էր։ Ու բոլոր դեպքերում երամսյակը մեկ ամենաքիչինը չբուժում եմ նշանակում, ու աշխատում եմ հիմնականը այդ հումանիտար դեղերը օգնենք, որովհետև իրանք այդքան էլ վիճակի չեն դեղորայք առնել։ Կիստաներով տղան դեղորայքի հիմնականում կարիք չկա, որովհետև ինչ տվել ենք, հիմնականը տալիս ենք
վիտամիններ, պատահական, եթե ջերմություն անում ջերմիջեցնողներ, որտեղ այդտեղ հիմնականը վիրահատական բուժում է, որը ոչ քան էլ ոչ էլ միտք ունի։ Բոլորը այս ընտանիքում վստահ են եղել, որ ամեն ինչ լավ կլինի, որովհետև Տիկին Էմային փոխարինող է եղել տանը։ Եթե սխալվում եմ, Տիկին Էմա ջան, ասեք ես սխալվում եմ։ Ձեր Թորնիկը, ով այսօր գտնվում է պարտադիր զինծառայության մեջ, նա է եղել ձեր թև ու թիկունքը, ճիշտ է։ Հայրիկին, մայրիկին, մյուս խնդիրներ ունեցող եղբորը կազմակերպողը։ Հիմա չկա։ Հանձնում է էլի Թորնիկին։ Եկեք լսենք կարծիքը կողքից, ինչպես էր մեզ ներկայացնում հարևաններից մեկը։ Որ գծում ես իրանց փողը սաղի շատ ատանում, բայց միշտ սովորությունը իրանք ասում են չունենք։ Տղեն հիվանդ էր, բանով էլի ուղեղով, մի քիչ ինչ էր, հարցնեց սովորական մի քյասի ընտանիքի աղջիկին, ուզում են դրանց ապրում են։ Միշտ իրանք ուզում են օգտվեն մի բանից, էլի է երձերի։ Ես չգիտեմ ոնց են ծախսում, տանն էլ չեն գործ անան, որ ասես ռեմոնտ անեն կամ մի բան, ես շատ գիտեմ։ Հարցը մաքուր չի, տենց հարևանին ինչ են շփվում իրանց հետ, որպես ասենք տան վերցնեն, այ երձերի, ես էլ ամեն ինչը մզկացել ենք էլի, որ մաքուր չի, հաց ենք տվել, վերջ ենք գալել, պարտքով որ հաց հավուզեվան, ասել ենք մենք հաց չենք ուտի, ես իմ, բայց եթե ունենա մի բան, ասենք առիթի բանի կմասնակցի, կգա բան, երբեք ունենա, վատ հարևանի չեն, հիմի մի տղեն բանակմա, նա էր իրանց տան կազմակերպողը, բան, այդ հորն էլ, աղբորն էլ, տաները սրանը համար աշխատեին, փող բերեին, շատ բերեին, հիմի որ ինքստի չի, այդքան չեն անում։ Ձեզ երկար տարիների կյանք եմ մաղթում առաջին հերթին, բայց դուք պատկերացրեք մի կետում հանդիպեինք այս ընտանիքին, երբ որ Տիկին Էման արդեն լուսահոգի լինել։ Ինչ էր պատմելու հարսը և ընտանիքի մյուս անդամները, երբ որ սկեսուրս ողջ էր, առողջ էր, մեր տանն ինչ իրավիճակ էր, դուք ինչպես էիք ընկալելու դա։ Տիկին Էման այսօր բացառիկ մարդ է նստած ձեզ մոտ, ձեր դիմաց, մեր բոլորի առջև, որը պատմում է, թե ինչով է առաջնորդվել այդ որոշումները կայացնելուց, սեփական անձի, սեփական որդու, սեփական որդու հանդեպ համար ավելի բարեկարգ պայմաններ ստեղծելու, չգիտեմ իրականում, որքանով են դրանք բարեկարգ, դուք գիտեք, որ ձեր տղան էլ տանը չի լինում, չէ, անհասկանալի, ժամի որոշում է կայացնում, գնում է, ուր, անտառներ, վերադառնում է երբ, երբ ուզում է։ Վերջում խոսքս ուղում եմ մեր հեռուստադիտողին, շատ հաճախ դուք արդարացի ասում եք այն մասին, որ այստեղ հայտնված փորձագետների ձայնը տաք տեղից է գալիս, իսկ հակառակի մասին մտածել եք երբեմն կարդալով ձեր իսկ մեկնաբանությունները, դրանք մարդկային են, դրանք օգնության են, դրանք տեղ ունեն, իրավունք ունեն գոյություն ունենալու։ Այս վարկյանները ես ձեզ տվեցի մի քանի վարկյան մտածելու համար, այսօրվա համար այսքանը, եթե ցանկություն և հնարավորություն ունեք, ապա խնդրեմ օգնեք այս ընտանիքին, կհանդիպենք ցտեսությունը։